Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, այսօր Ամերիկայի ձայնի տաղավարում ենք հյուրընկալել բնապահպան ակտիվիստների Հայաստանից Աննա Աղլամազյանը, որ ներկայացնում է Համահայական բնապահպանական ճակատը, եւ Եղիա Ներսիսյանը նույնպես բնապահպանական համահայական ճակատից եւ նախախորթարան քաղաքական կազմակերպությունից։ Շնորհակալություն, որ ընթունեցիք մեր շաբերը եւ եկեք Ամերիկայի ձայն։ Հենց սկզբից մի քանի բառով խոսենք թե ո՞րն է Միացյալ Նահանգներ այցելության նպատակը ինչ հանդիպումներ եք ունեցել եւ որ քայլեր եմ եք ելել որի ձեր շնորհակալություն հրավերի համար։ ա, Այս մեր այցելության հիմնական նպատակներից մեկը իրազեկվածության բարձացումը եւ հայ համայնքի հետ հանդիպումներն են։ Քանի որ ունենք լուրջ խնդիր իրազեկվածության եւ բնապահպանական խնդիրների ահագնացող ճափը ավելու ավելի օր օրի սпарնալիք է դառնում Հայաստանի համար, այդ պատճառով ուզում ենք եւ անձամբ հանդիպել եւ այս ուղերձը փոխանցել մեր հայրենակիցերին։ Ա են մոտ 7 օր է այստեղ ենք, 15 օրի այցելություն է սա, Եղել ենք Լոս Անջելեսում, այնտեղ 5-6 օրվա մեջ մոտավորապես 12 հանդիպում են կարել։ Հոկտեմբերի 8-ին Հայաստանում ցուցադրված Հայաստանի կոտրվող ողնաշարի ֆիլմի պրեմիերայից հետո պրեմիերա արել ենք նաև ԱՄՆ-ում, Լոս Անջելեսի համայնքի համար։ Վաշինգտոնից հետո aplanavorumenk aitslel naev New York yev filmitsutsadrutsyun unenangev Washingtonum yev New Yorkum հերեն ենք մի շարք համասարաններում, Օրվայնը, Բերքլին, UCLA-ը, շատ կարևոր կրթական օջախներին, շատ ծայր երիտասարդների հետ ենք հանդիպել եւ հուսով ենք, որ շատերը անտեղիակեն եւ այս ամենը տեսնելու ու ծիրազեկվելուց հետո առաջին բանը ի՞նչ անենք, ի՞նչ ինչով օգնենք։ Շատ կարեւոր է, որ հիմա մենք այդ կամուշները կառուցենք եւ ը ցույց տանք եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս որ մտահոգ մարտիկ ցանկցան դեպքում կարող են միավորվել եւ Իխու, գործանել Իխու. Այո։ Այերի, ինչպես աննան նշեց, փաստորեն առաջնային թիրախը հայկական համայնքներն են Միացյալ Նահանգների հա։ Ինչ տպավորություն ստացար այն հանդիպումների ընթացքում, որոնք այն հանդիպումներից, որոնք ունեցաք, ինչքանով են, ինչքանով էս քննիռը հա, բնապահպանական էս էս բaragaim քննիռը ակտուալ իրենց համար եւ ինչ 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 հետարկություն տեսար գոնե Կալիֆոռնիայի համայնքի ժողովի հետ։ ᱟsem hitevi ala, vor inchpes anan nshets, himnaganum 1700-երի հետ հանդիպումը, իմ կարծիքն է դա այսուագիտային փոխանցում որպես էմոցիա, շատ ավելի դրական էր, որովհետև չնայած ասում են, ամերիկայի 1700-ը մանավանդ հայ 17-րդ դարի մասին ախոսքը, այո, թիրախայինությունն է միանշանակ, որը զարթնեն զարտացնելու խնդիր կա եւ իրազեկելու բացարձակ խնդիր կա։ Ասում են, ամերիկացված են բայց ամեն դեպքում երբ որնում ես այդ լսարանին երբ որ դեսնում ես իրանց մրցի հետակարությունը չնայած իրանք բացարձակ տեղի արչ են բայց հետակարությունը հարցերը եւ նա ես մի քիչ ավակս էր ու դուներ չեմ եղած բայց ես կարծում եմ որ երտասարդները որ արդեն իրազեկվում են իրանց մեջ ավելի ինչ-որ բան անելու ցանկությունը առաջանում եւ իրանք կարողանան ինչ որ բան անենք, ական ավակ սերունդը որ արդեն հա, հարմարվել է ամերիկյան գանկին եւ մտածում է սա ե, այդ այդ է եւ ոչ մի անի չեն կարող փոխել հայաստանում։ Այդտაშա շատ առանցկային եմ համարում, միշտ ասում են, երեխեք լավ բաներ կանոն, ոչ մի բանի չեք հասնի։ Իսկ երդասարտները այդպես չեն մտածում, դրա համար շատ ոգեորված եմ։ Մեր կոնկրետ Los Angeles-ի հայերտասարթների mm -hmm. այդ այցելությունների հետ կապված այդ կանը։ ըհը։ mm -hmm. Ա այ տեսեք հա ավանդաբար հայկական սփյուրքը, գոնե ամերիկյան սփյուրքը մի քանի հա այսպես ընթանուր ուղություններով է աշխատել հա գլինդա ցեղասպանության ճանաչումը, Ղարաբաղի եւ կամ Հայաստանի ամենտանցան հա հետ կապված խնդիրներ։ Բնապահպանական թեման կարծես երբևէ համախմբող ուժ ծյուրքում չի չի դարձել։ Չնայած նրան, որ հիշեցնենք, ես որ մեր ոչ վաղանցյալում 1988-ի շարժումը բնապահպանական հիմքով էր։ Այսինքն, այսինքն, ի՞նչ է կարծում։ Օրինակ, բնապահպանական խնդիրները կարող են դառնալ այն, հա, այն այն միչինը, ոսկե միչինը, որտեղ ինչfor բան անել ցանկացող հայաคลինիկան հայաստանցին եւ կամ սփյուռքուն բնակվողը կմիավորեն եւ եթե կարծում եք հա կա, որ այդպես է ապա ի՞նչ մեխանիզմ է առաջարկում ներգրավվելու տեսանկյունից այսինքն մարդիկ հանդիպում եք մարդկանց ասма լավ ուզում են ինչ-որ լավ բան անեն բայց ի՞նչ անեմ ի՞նչ է կարաջարկում երևի երկու մասով փորձենք պատասխանել ամեն դեպքում ես կարծում եմ որ հետեվյալն է այո բնապահպանական քտրի ջիշտ ջիշտ իրազեկումը ինքը հաստատ Ժարգելույը այն մարդկանց մեջ, ովքեր մտահոգ են իսկ սփանե Հայաստանի աբակայով, որով Հայաստանի բնավահម្មանական խնդիրը, եթե նշեմ առանցքային մի շատ կարևոր բան, ոչ մեկ չի մտածի, որ բնավահպանությունը քաղաքականությունից ելույ է եւ մենք վախենում ենք քաղաքականությանը զբաղվենք, բնավահպանությունը հենց ինքը ոչ միայն քաղաքականություն, այլ քաղաքականություն մի բարձր ավելի խավ է, որը դա քո ապրելու իվերջո իրավունքն է։ Առողջ միջավայրում, առողջ հայրենիքում այսինքն մենք նայevs բավում ենք քաղաքականությամբ եւ մեր թելադրած քաղաք, այսինքն բնապահպան ակտիվիստները իրանք են ներդրում այսօր քաղաքական դաշտում ոնց পিডի լինի։ ըհը ըստ ինչ կապված է մենք ինչ ենք առաջարկում միշտ մարդկանց եւ իրանք ոնց կարող են օգնել ես կուզենամ իմ ënger գործընկեր անախտածը դրա լավ ուայքի ասեմ, որ մինչև տրանսնելը, որ բնությունը իմ կարծիքով եւ համոզмам, հենց այն հարթակն է, որտեղ բոլորը կարող են միավորվել։ Եթե տարբեր գաղափարական գծեր կան, հոսանքներ կան, գուսակցություններ կան եւ այլն, մի բանը, դա բնությունն է, առանց որի, որ մենք չենք կարող։ Իսկ հայրենի բնությունը մեր ինքնության, մեր մշակույթի այդ ամենի չի հիմնակարն է։ Եթե մենք կորցնենք այդ բնությունը, առանց эмоցիաների, առանց որովհետեւ սա ցուն կա ծաղիկ եգետ է, է հարցը դա չի եթե մենք կորցնենք հայրենի բնության միջավայրը որումես սնելա ուժա տվել մեր ուժի աղբյուրն է ի վերջո օրը մն ոչ մի հոսանք, կուսակցություն, գաղափարախոսություն, դրանք արդեն փուչ բաներ են։ Այսինքն բնությունը իմ համոզվում հենց այդ հարթակն է։ Ես մասնագետ չեմ ես ֆոլորտում, ես լեզվաբան եմ իմ մասնագիտությամբ, բայց այսօր ես, որ ես պոլիսի քոչվացները քաղաքականությունը նա իր ամեջներ արում ու պետք է տեսնեն ինչով կարող են օգնել եղյան միշտ ասում է եկեք Հայաստան մի քիչ ինքը դաثار է տալիս որ տեսնի ինչ ինչ արկածեցություն կա դրանից հետո առաջինը շոկային է դա միշտ զգացվում է եւ որ առաջին անգամ ենք շփվում որ ասում են եկեք Հայաստան առաջ ոնց պենձման մեզ չեն ասել ոնց այդ ինչ օգնություն կարող է լինել իրականում արտագախթը եւ անընդհատ շանակվող արտագախ տա հայաստանի շատ է ցուլացրել հայաստանը եւ մասնագիտական տեսանկյունից եւ ուղակի առողջ հասարակություն ունենալու տեսանկյունից մեր առողջ բժիշները մեր օրգանիզմից դուրս են եկել անընդհատ դուրս անընդհատ դուրս եւ աստորեն մեր օրգանիզմի մեջ հիվանդ բժիշներ շատ armen եւ առողջ բժիշների գործը ਔրեցոր դժվարանում ենք ունենք այդ առողջ բժիշների կարիքը եւ մասնագիտական եւ ուղակի հայրմարտ որ իր օրինակով կքայլի մեր փողոցով ու ցից կտա որ ինչպես է պետք ապրել եւ լինել հակակցի կարող են օգնել դուրսում մեդիա դաշտում օգնելով եթե չեն կարող գալ թող գտնեն այն լճակները որոնք այս հարցերը կբերեն ավելի նոր մակարտակներ ավելի կբարսա ձայնեն հետեւեն մեր press release-ներին մամլո հաղորդագրություններին հետեւեն նորություններին անթարապես սկսեն հետեւել parzapes հետեւել եւ իրազեկվել մենք ունենք հրաշալի օրինակ մեր ընկերս սյուզի պետրոսյանը որ եկավ ամառը 3 ամսով եկավ Հայաստան, չէր կարող տեղափոխվել, բայց եկավ։ 3 ամիս մեծ այդ հավասար հանկերուն, հան, պոչամբարներուն, չգնաց Գarni Գեղարտը տեսնի։ Եկավ եւ ծանոթացավ Հայաստանի վերքերին, շոշափեց գած եւ այսօր այդ 14 հանդիպումը, որ ասում ենք, 12-ը երևի Սյուզի պատրաստած հանդիպումներն էին բոլոր համասանների հետ, քոլեջների հետ հսկայական աշխատանք, որ ես կարծում եմ ուղիղի 10-15 հոկանոց թիմի աշխատանք էր, որ նա արեց։ Եթե նման մարտիկ անհատ է բայց ինչքան գործ կարողանա նման մարտիկ շատանան պետք է ուղեկցավ զգալ եւ այդ զավը քեզ կմղի գործանելու դու mm -hmm. հաստատ կգտնես ձեւ օգնելու բարձրից mm -hmm. չեմ ես հետ կապվեն կամ ես հետ համագիր դարմենք մեն, մենք դրա մասին չենք խոսում mm -hmm. խոսում ենք դառնալ սրծավ եւ ներգravel մասնակից լինել։ Այ, լավ, օրինակ ելեցիք, հա, Գառնի Գեղարծ չգնաց, գնաց Փոչանբար ու հանք տեսավ։ Մի քիչ այնուամենայնիվ անդրադառնանք այս հարցին, չնայած ոչ մասնագիտական մակարդակում, բայց ըստ էության մեծ-մեծ խնդիրներից մեկը, որ ներկայացնում եք հիմա այստեղ, հա, հենց բնապահպանական խնդիրներն են։ Տեսեք, բանի, հա, պետական իշխանությունում գտնվողների փաստարկը այսպես ասենք հա ընդհանուր փաստարկներն է որ հանքարտսնավոր երկիր ենք սա մեր բյուջեի հսկայական մասն է եւ այլ եւ այլ եւ այլ ամբողջ տեքստը որ պետք չեմ ուզում հիմա կարդնել հա եւ եւ կարծեք թե իմ անձնական այստեղ հանդիպումներից եւ սփյուռքում այսպես ռեալ հա մտածողների դեպքում հաճախ են գրկվում դա որ այո ի՞նչ անեն Հայաստանը փակա, ճարմանների խնդիր ունի, ես ունի, են ունի։ Ի՞նչ ենք մենք պատասխանում սրան, հա։ Արդյոք առանց այս բնապահպանական հանգարցնահանման Հայաստանում հնարավոր է այսօրվա օրհանդրությամբ, հա, ձերավորել բյուջեը եւ ապրել։ Եվ կարծում եք, որ արցեք ասենք այսպես, հա, որն որ է այն խնդիրը, կամ ինչպես ենք մենք հակադարձում նրանց, ովքեր ընդդում են թե, ուրեմն համախառն երկրին արդյունքի համար անխուսափելի է հանգահանությունից ձերբազատվելը։ Հա, հակադարձելու գլխավոր զենքը։ Ուրեմն ցանցած մարդ, որը հիմա մի հատ հերվից նա փոքր շարժཤասեմ էլի ինչի մասին է խոսքը։ Ցանկացած մարդ, որը գարձում է հանկարծնաբերությունը Հայաստանում, միակ ելքն է, եւ իրանք այդ ելքով ապահովում են Հայաստանի պետության գառնացումը, հարստացումը եւ այլն-այլն։ Թող դրան մի հատ айցելեն այդ տարածքները, որտեղ հանկարծնաբերությունը դեղի ունենում։ եւ թող նա այն այժմ որդի կենսավակարտակը, առողջական վիճակը եւ ապակայի մասին։ Միա թող այդ չափումը առաջին ունենան։ Երկրորդ Մենք երբեք չենք ասել, որ Հայաստանը ոչ մի հանք չի լինելու։ Այդ ցայռահայական մոդելով մենք երբեք չենք ծուսաբեր, հաշគանալով համաշխարային նաև պահանջը։ Բայց նաև գիտենք մի բան, որ Հայաստանի ընդերքը պատկանում է ժողովրդին, այնպես գրված է ահմանադրությամբ։ Այսինքն, եթե դան հանքեր, որոնք գործում են մեծ հանքերի մասին, որով 5, 4, 5-ն են մոտավորապես, իրանք բացարձակ միանգամից պետք է պետական դառնան եւ իրանք շահույթը պետք է պետական Եվ այդ շահույթի արդյունքում Դուբիդի Ընդրես այդ մեծ գումարները որը պիտի լցվեն կոպետական բյուջեն, Բիդի Ընդրես նաև այլ ընդրանք զարգացնելու կոպետությունը, որով ի վերջո չկա աշխարհում ի վەدություն, որը Ընդրի հանքարդնաբերությանը որպես գերագա ջյուղ Իրան եւ չկորձան við վերջում։ Այսինքն այո դու ունես այսօր խնդիր ավելի ուժեղ ռոդկի կանգնելու, ուրեմն այդ հանքերը վերցնում ես այդ հաստավի զոլիգարխներիից դնում ես պետական բյուջե։ Ամենա առաջին հերթին նաև ապահովելով տեղացի ժողով առողջական խնդիրները որոնք սարսափելի են իրականում հենց քիչ առաջ anunչում դա բայց հանդիպել ենք մի մարդու հետ որի գնոջ հայրը ապրում է մի ոչխանբարի կողք եւ ասեց երբոր մենք աիցելում են, դա ենք դարի մի անգամ գնում ենք լավե որ գնում աիցելում են ասում ենք գնում ենք այդ հոր մոտ աիցելում ենք 85 տարեկան մարդ է շատ տիպիկ օրինակ է գուզանամ օվլեսին իհար վերաբրի է ես իսկ հայ մարդ գնում է իր գնոջ ամուսնու մոտ որ ապրում է Արձանանիկի ոչ ամբարի կողքը, լավ, սա էլ ասեմ, որի գյուղի մի, մի մասը ապրում են հանքում։ Գիտեք ինչպեսի արդյունություն ունի, արդ, ասես մարդկանց зерկերը, ոնց որ քարածած անասունի վերջույթներ լինեն։ Աйքան վատ են եւ իրանք գենթանո նման աշխատում են օրվա հացի համար։ Եվ ես քնtildeրը պաստորեն մարտիկ տեսնում են, ասֆրկից, երբ որ գալիս են ոչ որպես turist, այսպես անմաս ոնց որ քչաճ աննան աշեց։ Եվ իրանք վերադառնում են իրանք ամերիկյան գյանկին եւ ապրում են, հիմանալով որ դա է իրականությունը, բայց ոչ մի番 չեն ձեռնարկում փոխելու մենք կգտնում են վերադառնալով հարցի պատասխանին առաջի առաջի կարևոր բանը նախ այսօրվա նոր լիցենզիաները որ դրվելը բացարձակ դիտի սարեցվեն ոչ մի նոր հանքի գარიք չունի Հայաստանը այսօր ոչ մեկ թող չի համոզի որ նոր հանքերը ավելի է հարստացնելու Հայաստանի Հանրապետությունը եղած հանքերը գործող բոլոր հանքերը պիտի վերադառնա ժողովրդին պետությանը այսինքն պիտի գործեն միայն պետական լճակներով եւ Իրանց նորից բնաբահբանական հա վերակնություն պիտի անցնեն դա կարծում եմ միակ լուծումն է այսինքն մենք բնաբահբաններս ընդհանրως չենք ասում որ ոչ մի հանք չի լինելու բայց ավակա հայաստանում միանշանակ ոչ մի հանք չի լինի որը հայաստանը շատ փոքր է իր տարածքով հողային քարագուցների մասին խոսքը մենք ունենք շատ այլ ընդրանքային ունենք այ այսօր հա եթե մեն շատ տիպիկ օրինակ բոլոր IT ոլորտի երիտասարդները աշխատում են արտասահմանի հետ, դուզ իրանց դներում նստած։ Այսինքն մեր գիտական ոլորտը Հայաստանում համարյա զրոյի է հավասար։ Մենք ինչի զարգացնանք մեր գիտությունը, ինչի զարգացնանք մեր գյուղատնտեսությունը, հաշկանուենք, եթե որ լիքը ոլորտներ որ կա դրա մասին է խոսքը, որ ապական հանկարծնաբերությամբ չի Հայաստան։ ըհը ըհը մինչև հա եթե ցանկանանք նայ վեց քննին անդադարնալ վերջերս մաթաչուցեցի համասարանի հայտին տնտեսագետ հայացքի տարոն աչոմողլուն մի ելույթի ընթացքում հայտարարեց որ հայաստանի խնդիրները քաղաքական են այսինքն խնդիրները գեոպոլիտիկա ինչ են վերաբերվում, խնդիրները միայն փակ լինելու սահմանը, հայաստանի խնդիրները քաղաքական են։ Արդյոք իսում եք այս կարծիքը, եւ արդյոք հաջաղ բնապահպաններին եւ Ա, այլ ակտիվ, հա, խմբերին հղվող են բանը, որ ինչու է քաղաքականությունից կամ քաղաքականություն մտնելուց խուսափում։ Արդյոք կա այդ մտայնությունը իրականում եւ արդյոք կարծում եք, որ քաղաքականության մեջ ավելի ակտիվ լինելու բaragայում արժանավետությունը կամ կավելանա կամ կտուժի։ Ես կարծում եմ հետո Yerevan գույսը ավելացնի։ Ես հիմա պատասխանեմ mix-ի նախորդ հարցից՝ մի ուղագի մեխանի թիվ կբերեմ։ կբ Մենք արդեն նշեցինք, որ քաղաքականությունից մենք իհարկե չենք փախնում։ Ես վստահ եմ, որ այսօր այն հհ քաղաքացին, ով որ դուրս ਆ գալիս փողոց, թեկուս մարտուցի 5, մարտուցի բուղակ ուրիշ ենք ուրիշ մեծը ուրի ոչ միայն իր իր կողքին ապրող մարդու իրավունքի համարի ճնում է փորձ եւ պաստառ է բռնում ինք շատ ավելի բան շատ ավելի քաղաքական լուրջ գործընթացի մեջ է քան այն քուսակցությունները որ այսօր նստած նույն համակարգի հետ նույն ազգային ժողովի մեջ ինչ որ մաներ են փորձում անել այսինքն հարցը երեւի անվանումների մեջ է մենք իրենց չենք անվանում քուսակցական կամ քաղաքական գործիչ բայց ինքը հաստատ շատ ավելի բան է անում քաղաքականություն եւ քաղաքական մշակույթ ծավալորելու մեջ։ Սա հստակ է։ Եվ մենք էլ չենք փախնում քաղաքականությունից։ Երկրորդը չիք վախենում քաղաքականություն բարձացած ենք, ասենք այսպես։ Չիք վախենում։ Այո, ինչի համար։ Այսինքն, եթե այդ քաղաքականությունը հայրենիքը մեր Բրիտանի կորցանում, ուրեմն այդ քաղաքականության պետք է զբաղվել եւ քաղաքական այդ գիծը փոխել էդքան բան այսինքն նա կախվաս նաեւ թե այդ քաղաքականությունը ինչ է անում այս եկանք հասարակության տեղ հա ասենք մենք ամեն վերջ խոսում ենք փոփոխությունների մասին բայց կարծեք թե հնարավոր ամենա քաղաքակիրթ մեթոդը որ ընտրություններն են կամ եկեք հաշվանանք թե եթե կա ավելի լավ մոդել եկեք այդ մասին խոսենք բայց մենք չէ ասենք գոնե 95-96 թվականից ինչև օրս Հայաստանում ընտրությունների միջոցով ըստերության իշխանություն չի ձևավորվել։ Հիմա ուզենք թե մենք չուզենք պիտի գտնենք մեթոդ քաղաքականությունում ավելի էֆեկտիվ լինելու եթե ուզում ենք բաներ փոխել։ Թերևս, չէ՞։ mm -hmm. Այ ինչ, ինչ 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 պիտի անենés սղությամբ։ Ընտրությունները արդյոք են մեթոդն են որով պիտի գնանք եւ եթե այո, ապա արդյոք զբաղվում եք արդեն իսկ, ի՞նչ գիտեմ, առաջիկա որևէ մարտադակում ընդունությունների մասնակցելու։ Ձեր հարցի պատասխանը շատ ինստում է, ես էլ պետքա կարծեմ, որ հետա քիր լինի, որպես հնչեղ, որով բանալի կա մեջը։ Ուրեմն նայեք, ես վնասահման ակտիվիստ եմ, ինձ այդպես է ճանաչում այդը մասնակերություն չի, ես մասնակցել եմ լուսանագարի չէ։ Եվ նաև նախորդանի անդամ եմ, ոնց որ դուք նշեցիք։ Երբ որ մենքը գնանք օրինակ Խոսրովի արկելոցում մի հատ ворսագողության դեպք ենք բացահայտում, Եղիա Ներսեսյանը ասուլիս է տալիս, եւ այնտեղ հայտնում են բոլոր լրատվամիջոցների բարսա խոսափողերը։ Բայց եթե որ Եղիա Ներսեսյան նախորդանի որպես անդամ նախորդանի ասուլիս է տալիս, այնտեղ ոչ մի խոսափող չի հայտնվում։ Այսինքն, ինչի համար, ինչի՞ սա նշեցի։ Նախորդան այսօր Հայաստանի հանրベートությունը միակ քաղաքական ուժն է, որը, ձեր ասած, հարցի հիմն ծեծվելով այդ հարցի մեջ անընդհատ հասավ մի ելք, ելք գտավ։ Եվ եթե ելքը բաց է, կարծրաթիվերチュնի առաջարկեց հանրությանը, որ ճիշտ է, այս համակարգը նեղաց է։ Այս համակարգի ներսում մենք ոչ մի բան չենք կարող փոխել։ Եվ այդ նեղաց օղակներից մեկը նայվ ընդրություններն է, եւ դրա վառավածույցը վերջի ընդրությունները Հայաստանում որտեղի ունեցավ։ Դրա համար պետք է գործել այս համակարգից դուրս, քառուցիր կոբեդությունը։ Հասկանու՞մ եք։ Այսինքն մենք առաջարկում ենք եւ հստակ քայլերով ենք դիտը առաջարկել։ Եվ հիմա ես ինչի նշեցի խոսափողի օրինակը։ Եթե այսպես կոչված ինքնագոճ իշխանությունը չվախենար, ես կող առաջարկած համակարգից կկես բլոկադայի չեր ընդառկում, այլ ինքը չի ուզում որ դու ժողովրդին այլ ելք ցույց տաս։ Ընդրություն է, ընդրություն է, ընդրություն է, այսին, լավ ընդդրույթները, ընդդրույթները, այսինքն լավ ձևերը ընդդրույթը առաջարկում են այսօրվա խեղճացած հայ ժողովրդին 5-ից 10000 դրամ, 50000 դրամ, որով ընդդրույթն է ճամանակ գիտեք, ինչ process-ներ են դեղ գնանում Հայաստանում։ Եվ իհարկե լասում են դեմք մեր բաթքը կատարեցին քաղաքացու բաթքը կատարեցին եւ ոչ մի անի չփոխվեց։ Եվ մի կարևոր բան, մենք առաջարկում ենք նախորդային շրջանակներ, որ ամեն մի մարտ ապակա Հայաստանի շնության մեջ աշխատող լինի։ Միասին կառուցենք մեր Հայաստանը ինչի ընդրուծ ընորը ընդրուների մեջ չգա այդպեսի։ Բան ուզնեմ, կհավերգում եմ ինչ-որ մեկին, եւ ես ասում եմ, այդ մեկը կու համար Հայաստան գառուցի։ Ես իմ համար շատ իրլի մարդիկ կան նախախորթանում, հա, գավառներից շատերին համակնում եմ, հա, բայց ես հիմա որպես հանդես եմ գալիս որպես քաղաքացի, որը ուզում է իմանալ, շատ լավ, ասում եք, այլ Հայաստան, որը դեպ համակարգը նախացա։ Մեխանիզմը որնա՞ գործելու են այլ դատարաններ։ Օրինակ uh -huh. եմ ասում, հա։ <th�> <th�> Եթե ասում եք այսօրվա համակարգի մեջ ներելով մենք առաջ չենք գնում, ինչը շատերի համար ընդունելի է։ <th> Այս <figures> մա երկրորդ քայլը, այդ ալտերնատիվ համակարգում ըստ էության քաղաքացին ոնց է կարողանալու իր ամենօրյա խնդիրները լուծի։ Կլինի դա, հա, հանրային համակեցությունից ոչ թե սոցիալական խնդիրներ։ Շատ բարձے նորից ծեր հարցի պատասխանը շատ կենթանի բոլորի աչքի առաջ։ Նայեք այն գոհարների, այն լավ երտասարդների, որի մասին նշեց մասնակիցների աննան, մենք ինչ ենք ասում՝ բիտի վերադարձն։ Իրանց վերադարձով նաև իրանք կարողանան գառուցեն շատ араք, ապակա Հայաստանը։ Իսկ ես նաեւ օրինակ կվերամաշտոսի ծուրակից, երբ որ ակտիվիստները իրանք անձնական կյանքի շատ խնդիրների ոտնահարելով, անցել են հանրային կյանք եւ այնտեղ դժեր ցերը քնում էին այդ այգում այդ ծուրտ պայմաններում, հանուն այդ այգու բարգության, հանուն եթե հանրայինը փոկելու олиգարխից որը նորից պիտի սաֆ տվել իհարկե այնտեղ շատ լավ է գավաթների համար միգուցե մարդիկ պայքարում են բայց թիրախը մեկն է չէ՞՝ այդ իգին վերադառնալ հանրությանը այնտեղ մի զարգացման բոլերից մեկը ունի որ մենք ստեղծեցինք քաղաքացիական դատարան չէ՞ հանրությունը որը մարդիկ դասի հիմարություն են անում է 30-ը։ Ինչ քաղաքացիական դادرանի մասին է խոսքը, որը վճրեց ինքը, որ այո, մենք պիտի ազատագրենք այսագին եւ մենք պիտի ավ ամոնտաժեն։ Դրանից հետո ամիջապես մի կար ժամանակ անց հայտնվեց ավակ սերունդը, որը, ի դեպ, ես միշտ մեջյուրում եմ այս օրինակը, որի համար շատ դպavorի չէ։ Իրանից մեկը ասաց մեզ, երբ եք մեզ շատ կներեք, որ նոման Հայաստան ձեզ ժարանգեցինք, դրա համար թողեք այս ապամոնտաժելու գործը մեզ վրա վերցնենք։ Դուք դավեցիք, դուք ընդդրեք Ձեր Դադարանի հիմքերը, մենք կլնենք գործաթիրը եւ իրանք անցան գործի, որը ստիպեց այսպես կոչված Սերժ Սարգսյանին գա Սիդարոն սիրունջի հանի։ Այսինքն, եթե այսօր քաղաքացիները դիդակցեն, որ նախորդային ծրագիրը, որ ասում է Այլանդրանկային է, մենք ունենանք մեր դատարանը, ինչի՞ չէ մեր բանը, ամեն ինչ դու քոնը մեր կայքը ծած է մենք ծած են 24-րդ դասենյակը լիքը մարդ կա մենք կարող ենք ցանկացած консуլտացիա անցկացնել քահակասով եւ հասկանենք իրա դերը ապա կ հայաստանի կարուսի մեջ ոնց պետք է լինի մի արագ բան որովհետեւս խնդիրը գոնե այդտեղ փակենք հա կամ գոնե ինչ որ սպարիչության ինչ որ կետի հասնենք այ այ առաջիկայում entretien-ներ են լինելու նախախորթանը մասնակցելու այդ entretien-ներին թե ոչ առաջիկայում նկատիունիմ 3 տարուց կամ ով գիտի երբ հա լավ հարց է բան առաջիկա անդրությունները մեր գնահատականով չի լինի որը չի հասնի համագարգի հետ կը։ Եթե այդքան հետաձգենք, արդեն Հայաստան չի մնա։ Դա մեր կարծիքն է։ Իսկ նախորդ տարի դեսակետով գասում՝ միանշանակ ոչ, որովհետև մենք իսկ սման ենք այրը առաջի Կարևոր մարդավարության կայերից მე գնailleurs, մենք, մենք, մենք պոյկոտում ենք ընդդrunությունները, մենք պոյկոտում ենք այս համագարկը, մենք կորդունենք այս համագարկի դուրս։ Իսկ ես ավել կամ վստահեմ, որ arachiga երկու տարվա մեջ տարբեր ոլորտներից եւ նախորդանի իրա գործով եւ համահայկական բնապահպանական ասոցիացիա եւ տարբեր քաղաքացիական նախաձեռնություններ եթե հասկանան, որ այս համակարգից ազատվելու միակ ձևը համակարգից դուրս գորձելն է, մենք շատ ավելի arachiga հասնենք այդ արդյունքին։ Շնորհակալություն վերադառնալով, հա, որpիսի նայավ մեր հերոսատիտ այնակ վաշինգտոնի հանդիպումները ինչ եղան հա այսօր առավոտյան Freedom House-ը կազմակերպություն ու եկելույթով հանդես եկել ե, եթե կարելի եւ սա յերևի այն այն առաջին խումներ, որը ոչ հայկական տարածքներ, այլ միջազգային կառույցներն էին եւ հա վաշինգտոնում գործող ինստիտուտների ներկայացիչները։ Ինչ տպավորություն ունեք այս քննարկումից, որքանով է միջազգային կառույցների ներկայացիչների համար են թեման, որով ներկայանում եիք հետաքրքրիդ եւ արդյոք ինչ որ հարցերի շուրջ համագործակցության վերաբերյալ համաձայնության եկելք? Տեսեք Freedom House-ում այո հիմնականում օտարերկրացներին եւ իրենց հիմնականում հետաքրքրում էր մարդու իրավունքներ, մարդու իրավունքների խախտում եւ այլն հանգարտունաբերական եմ այ մասին կամ նորեն ուզում իմանալ, շատ դժվար է ամբողջական պատկեր ներկայացնել, բայց մենք փորձեցինք հիմնական կետերը եւ մեխերը իրենց փոխանցել։ Եղան հարցեր հիմնականում ելի կապված մարդու իրավունքների խախտումների հետ կապված, մենք ելեցինք մեր օրինակները ցույց տվեցինք։ Համագործակցության հետ կապված իրենք ասացին՝ ուղղակիորեն ունեն ծառայություն, երբ որ խախտվում է ինչ-որ մեկի իրավունքը, մենք կարող ենք դիմել եւ իրենք որոշակի օժանդակություն ցուցաբերեն այս ուղությամբ։ Ուղղակի նաեւ նշեմ, որ մեր հանդիպումները հայկական վերացնուն դի PFE-ի եւ նախորթանի օժանդակությամբ են նաեւ կատարվել, որ մենք այսօր հիմա այստեղ ենք საებ, ընդհանուր ընդհանուր տყავորությունները იარკე ლავն და ამ ც հետო հარწაზურიც են ουμεცել. ուսանք որ ეს ბոլորը իրազեկვაცությունը կբարձացնեն եւ մեզ ավելի լայն հართაკენ շփվելու համար հայ համայնքի հետ. միջազգային კაზმაკერությունների հետ կապված ճիշտ անընդհատ այդ հարցը տալիս են, բայց մենք առաջին բանը որ ասում ենք, մեր հույսը եւ մեր պայքարը մենք قارոցում ենք հայերի հետ եւ հայերի ორგანიზანდაგությամբ. აი, ասիկել մենք կարծում ենք, որ առաջ գծում պիտի լինեն հայրը եւ պիտի իրենք որոշեն ինչ պետություն։ Ինչ պետություն ու են ուզում ապրել։ Ուզում են մասնակից դառնալ այդ պետական կառուցմանը, թե ոչ։ Առաջին գծում հայրն են։ Եթե կլինեն միջազգային կազմակերպություններ, որոնք կօգնեն մեզ այս գործում, մեր ուղությամբ կքայլեն մեզ հետ, խնդիր չէ, մենք բաց ենք համագործակցանում։ Շատ լավ, ավելացնելու ինչ որ բան ունեք որ որպես իգիտություն այսօր ժամը 6-ին ես հաստən չգիտեմ որտեղ իրականի լավ կլինի դուք օկնեք ինձ մենք մեր ֆիլմի պրեմիերան որի մասին խոսացինք որը LA-ում ենք ցույց տվել դրա պրեմիերան է շատ լավ կլինի որ դեսանոն ունենանք մտահոգ հայ տեսագի մարտիկ որովհետև դեսանոթի ցուսադրելու ծավալի չէ բայց դու նաև հարց հարց պատասխան է լինելու ասեմ որ դեսանոն շատ բան ոչ պրոֆեսիոնալ ձևով է նկարահանvasta մեր այցելության արդյունքներ ընդཐാമենը մենք այցելեցինք մենք այդքան ժամանակ խոսացել ենք հանգստանաբերության մասին բայց երբեք այդքան մոտիկ այդ ցավի մեջ նույնիսկ մենք չենք եղել մեր այցելությունը մեզ թույլ տվեց որ մենք մեր կամերանները ջանչատ ենք նկարահանենք 5 օրվա ընթանումը նյութ որը հանրության հայ ժողովրդին հայ տեսակին դադին արժանացնենք ասենք սա ծայր հայաստանի այսօրվա պատկերն է դուք որոշեք ինչա ինչա լինելու Շնորհակալություն շնորհակալություն մեծերուն կարելու համար հսովում ենք որ առաջիկայում էլի պիտի վերադառնանք եւ միացնանք ների տարբեր հայկական եւ այլ համայնքների հետ շփվենք մենք ենք եկել